Ժամանակակից տեղեկատվական հասարակության հիմնական շարժիչ ուժը ինովացիոն գիտելիքի վրա հիմնված տնտեսությունն է։ Սա նշանակում է, որ հիմա արդեն կրթական համակարգի առջև դրված է նոր խնդիր՝ պատրաստել ապագայի մասնագետներ։ Առաջին պլան են մղվում մարդու ստեղծագործական կարողությունները, գիտության, տեխնոլոգիայի և արվեստի բնագավառներում նորը ստեղծելու ունակությունները։ Կրթական համակարգի հիմնական ցուցանիշն այլևս ոչ տիպային, կրեատիվ մտածելակերպով նորը ստեղծելու ունակ կարծրատիպերից անկախ մարդ դաստիարակելն է։ Այսինքն, ժամանակակից կրթական համակարգի հիմնական ցուցանիշը պետք է լինի մտածել սովորեցնելը և ոչ թե նյութը մեխանիկորեն անգիրանելը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում գործում են դպրոցներ, ինչպես օրինակ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը, այբ դպրոցը, որոնք առաջնորդվում են ապագայի դպրոցի սկզբունքներով։ Այստեղ սովորողներին մատուցվում են հեղինակային ծրագրեր, որոնց արդյունքում պետք է դաստիարակվի բազմակողմանի զարգացած, մտածող, կրեատիվ քաղաքացի։ Որքանով է Արցախի կրթական միջավայրը պայմաններ տրամադրում ստեղծագործական մտածողության զարգացման համար, ինչպիսին է այդ առումով իրավիճակն այսօր մեր կրթական հաստատություններում, բարեփոխումների լայնածավալ ու անվերջանալի գործընթացի ֆոնի վրա։ Մեր կրթական ոլորտում այն միջավայրը չի համարյա ամենուր, որը կարող է դերթել կամ ստիմուլ հանդիսանալ ստեղծագործական աշխատանքի համար, ստեղծագործական տրամադրության համար, դա միանշանակ է։ Եվ չտարբերակելով կրթական տարբեր օջախներ, դպրոց թե բարձրագույն ուսումնական հաստատություն թե այլ հաստատություն, կրթական ամենուր կարելի է նույն իրավիճակը տեսնել, դա իհարկե չի ուրախացնում, քանի որ եթե ոչ գլխավոր, ապա առաջնային կոմպոնենտներից հենց ստեղծագործականն է կրթության մեջ, որը մեզ մոտ բավականին կաղում է։ Բովանդակային առումով կարելի ասել, որ բարեփոխումները դժվար են փոփոխություններ բերում։ Այսօրվա կրթական դաշտը բավականին հնարավորություն է առաջադրում աշակերտին ինքնուրույն մտածել, որոշումներ կայացնել և այդ որոշումներ կայացնելու ճանապարհին կարողանա իրեն դրսևորի։ Այսինքն, ուսուցչի նպատակն է, որպեսզի ստեղծի կրեատիվ դաշտ, բայց դա ինքնիստիքյան չի ստացվում, պետք է ինքն էլ տոգորված լինի ստեղծագործականությամբ և այդ ստեղծագործականությունը փոխանցի երեխային։ Մեր ուսուցումը այժմ զարգացնող ուսուցում է, դրան օժանդակում են նաև դպրոցում գործող դասագրքերը։ Պարզապես ուսուցիչը պետք է հնարավորություն տա, որպեսզի երեխան ինքը իրեն դրսևորի, ոչ թե կապանքներ դնի, նրան դնի կաղապարի մեջ և ասի այս ուղղությամբ պետք է աշխատես։ Երբ աշակերտը իրեն ազատ է զգում, նրա մտածողությունը ազատություն է ստանում։ Եվ շատ անգամ երեխաները առարկաների, երևույթների մեջ այնպիսի բաներ են տեսնում, որ մեծ հասակները չեն տեսնում։ Չպետք է խիստ նկատողություններով, արհամարական վերաբերմունքով երեխային կապանքների մեջ դնի։ Երեխան պետք է ունենա ինքնագնահատում։ Երբ երեխան ինքը իրեն կարողանում է գնահատել, նշանակում է նա արդեն իր համար ոլորտ է ստեղծում։ Կրեատիվ մտածողության հիմքերը պետք է դրվեն դեռևս նախակրթարաններում, թույլ տալով և սովորեցնելով երեխաներին արտահայտել իրենց սեփական միտքը, անգամ հայտնի հեքիաթը վերարտադրել, անցկացնելով սեփական երևակայության պրիզմայով։ Պատահական չէ, որ եվրոպական զարգացած շատ երկրներում առաջին տարին դպրոց հաճախող երեխաների ուսումը սկսվում է ոչ թե տարեր ու թվեր սովորեցնելով, այլ պրակտիկ գիտելիքներ հաղորդելով ու ինքնաարտահայտվել սովորեցնելով։ Հենց երեխան հաճախում է նախակրթարան, երեխայի մոտ պետք է ստեղծագործականությունը զարգացնել, տա բնատուր մեջը կա։ Պատահական չէ, որ եթե մի խաղալիք ես տալիս երեխային, նա սկսում է այդ խաղալիքը մասերի բաժանել, ուրեմն նա ձգտում է ճանաչել և հենց դա էլ է ստեղծագործականություն։ Պատահական չէ, որ այն երեխաները, ովքեր բնավորությամբ ավելի չար են, ավելի աշխույժ են, նրանց մտածողության մակարդակը ավելի բարձր է, նրանք տեսնում են այն, ինչ շատ երեխաներ չեն կարող տեսնել։ Դասական կրթությունն իր ներկայիս տեսքով մեղմ ասած արդյունավետ չէ։ Գիտելիքների մեխանիկական փոխանցումն աշակերտներին անգիրանելն առանց հասկանալու այլևս չեն գործում։ Բացի այդ, ժամանակակից դինամիկ զարգացող աշխարհում տեղեկատվությունը
հատվության նորացումը կատարվում է ավելի արագ եւ դասագրքերը հնանում են ավելի շուտ, քան տպագրվում են։ Այդ պատճառով առավել արդյունավետ է պատրաստի գիտելիքի փոխանցման համակարգից անցում կատարել մի համակարգի, որը հնարավորություն է տալիս աշակերտին առաջ գնալ, բացահայտումներ անել, այսինքն զարգացնել ինքնուրույն կրեատիվ մտածելու ունակությունը։ Այժմ մեր դպրոցներում գործում է համագործակցության համակարգը, գործընթացը, այսինքն երեխան համագործակցում է ոչ միայն ուսուցիչի հետ, այլ ընկերոջ հետ, համադասարանցու հետ, եւ այդ խմբային զուգերով աշխատանքը հնարավորություն են տալիս, որ երեխան իր մտածածը արտահայտի, ճիշտ եզրահանգումներ կատարի, որովհետեւ նրան լսում է ոչ միայն մենակ ինքը, այլ իր ընկերները, որոնք կարող են դիտողություն անել, որոնք կարող են չհամաձայնվել այդ կարծիքի հետ, ուրեմն երեխան արդեն սկսում է մտածել։ Կարծում ենք, կրեատիվ մտածողության զարգացմանը չի նպաստում նաև թեստային համակարգը, որն այսօր լայնորեն կիրառվում է ինչպես դպրոցներում, այնպես էլ բուհերում։ Ինքնուրույն վերլուծական ու կրեատիվ մտածողություն զարգացնելու փոխարեն ուսանողների մոտ լավագույն դեպքում զարգանում է մեխանիկական հիշողությունն ու գուշակելու կարողությունը։ Որոշ դասախոսների կողմից իրենց կարդացած դասախոսությունը նույնությամբ վերարտադրելու պահանջն էլ մյուս կողմից է սովորողներին հեռացնում կրեատիվ մտածողության պահանջներից։ Չժխտենք նաև, որ ուսանողներն էլ ինքնակատարելության ցանկությամբ չեն վառվում։ Ընդհանրապես խոսքը այն կարևոր միջոցն է, որ մարդուն թույլ է տալիս հաղորդակցվելու։ Բալոնյան համակարգը ինչ որտեղ եւ օգտակար է, իհարկե աշխատասեր ուսանողի համար, որովհետեւ նա փնտրտունքի մեջ է, ուզում է անպայման այդ հարցերին ճիշտ պատասխան տա, սպառիչ պատասխան տա, ինչ որ մի տեղ էլ պակասում է կենդանի խոսքը։ Իսկ կենդանի խոսքը մեծ ներգործող ուժ ունի, իսկ ասում ենք խոսքը եւ մտածողությունը։ Ուրեմն եթե երեխան թերապետում է խոսքին, նշանակում է նա թերապետում է նաեւ մտածողության արվեստին, դրան փոխադարձ իրար պայմանավորում եւ փոխադարձաբար իրարով պայմանավորվածին։ Թեստային համակարգը մի բանով է դրական, որ գնահատման մեխանիզմը, գնահատման ոճակները ավելի հեշտացնում է, ավելի օբյեկտիվ է դառնում, դա միանշանակ, սակայն իհարկե այդ ամբողջը փոխադրելով մեխանիկական ինչ-որ սովորելու դաշտ ստեղծագործական ունակությունների, ստեղծագործականի վրա իհարկե բացասական է ազդում, եւ նույնիսկ եթե խոսքը գնա իսկապես հումանիտարականների մասին, նույնիսկ դա բացասական է, եւ համատելով դրա դրական եւ բացասական կողմերը, ելի գալիս ենք հանգնում ենք, որ դա ավելի շատ կարող է բացասական ազդեցություն ունենալ, հատկապես երբ թեստերը տալով տալիս են նաև տարբերակները, պատերազմը ինչպեսի զավեշտ է դառնում, կարող ես թվայնացնել ուղղակի քո ուղեղը, հիշելով, որ օրինակ լիցուկ 20-րդ հարցի ճիշտ տարբերակը D-ն է, 21-րդին G-ն է, այսպես թվայնացնելով կարող ես սովորել, սարսափելի բան է իհարկե, խորհրդային միության ժամանակներից մինչև հիմա դեռևս վերևից է ամբողջը կարգավորում, եւ մենք սովոր ենք ուսանողին ուղություն տալ, ուսանողը դեռևս մեր մոտ կիսա աշակերտ, կիսա ուսանող այսպիսի կարգավիճակում է, մենք դեռևս ստիպում ենք նրան դասերի ներկայանալ, բացականները մեզ համար մեխանիզմ են գնահատման, մենք դեռևս ստիպում ենք նրանց սովորել տվյալ բաները ու հանձնել քննությունները տվյալ այսպես հստակ ձևերով, եւ այդ հստակությունից երբեք նա չի կարողա դուրս գալ, համակարգը իսկապես այդտեղ ճնշում է նրանց ու իհարկե այդտեղ արդար չի լինի, եթե մենք մեղադրենք ուսանողին, որ ինչի նա ավելի ստեղծագործականի վրա շեշտը չի դրում, այլ ձգտում է ուղղակի անգիրանել, հանձնել քնությունը ու բարձր ստանալ, ընդամենը այդքանը։ Այդ էլ ասում եմ լավագույն ուսանողների մասին միջայլոց, ոչ թե բոլորի մասին։ Խնդիրը համակարգային է, համակարգային խնդիրները այդպիսի փոքր բաներով չես լուծի, ու եթե խոսք է գնում այդպիսի կարևոր որակական հանգամանքի մասին, որ ցանկացած գիտական պրոցեսի, գիտակրթական պրոցեսի առաջատարներից, ավանգարդներից է, այսինքն ստեղծագործական միտքը զարգացնելուն եւ ուսանողին դեպի ստեղծագործականը տանելը, ապա իհարկե այստեղ միջոցառումները պետք է շատ ավելի լայն լինեն, շատ ավելի խորքային, եւ խնդիրը բարեփոխումների մեջ չէ, հավատացնում եմ, հերիք իշխան բարեփոխումներ արեցինք, նույնիսկ կարող շատերը այսպես են արդեն մտածում, որովհետեւ շատ շատ արագ են դրանք տեղի ունենում,
Հուսով եմ մի օր այդ բարեփոխումները կգան, կբալանսավորվեն եւ մենք կհասնենք նրան, ինչին որ ձգտում էինք, սակայն այն սերունդները, ովքեր գտնում են այդ բարեփոխումների անդադար փոփոխությունների շրջանում, պետք է ասենք, որ մեծամասամբ դա կորսված սերունդներ են կրթական տեսակետից, որովհետեւ նրանք չեն կարողանում, չեն հասցնում հարմարվել եւ այն եղած նշուններն է, որ այդ միջավայրի մեջ ընդհանրապես ինքը միջավայրը շատ բացական մի դաշտ է, բայց միջավայրի մեջ կան նշուններ, կան ձգտողներ անհատների տեսքով, զուտ անհատների, ոչ թե չորխմբերի կամ ինչ-որ հոսքերի տեսքով, ցավոք սրտի զատ միայն անհատական է, ապա դրանց վրա նույնպես դա բացական է ազդում։ Հուսով ենք, որ կկարողանանք մեր կրթության համակարգը ավելի դեպի դրականը խոհել։ Ինչևէ, մրցունակ երկիր ունենալու համար, որը կարող է լուծել իր ներքին ու արտաքին խնդիրները, անհրաժեշտ է կառուցել սկզբունքորեն նոր կրթական համակարգ, որը հիմնված կլինի գիտելիքի ու կրթության նկատմամբ նոր սկզբունքների ու մոտեցումների վրա։ Միայն այս դեպքում մարդնի վիճակի կլինի համապատասխան աշխատանք գտնել և հարմարավետ զգալ փոփոխվող աշխարհում։